Մենք ողջունում ենք բոլոր հավաքվածներին, բայազատ ազատամարտիկների միության կողմից։ Եվ մեր հանդիպումը վարչապետին, ուղիղ ազատամարտիկների կողմից հավաքված դրամական միջոցներով, թույլատրել ազատամարտիկների իրենց միջազգական խնդիրները լուծելու և ինչ-որ չափով աջակցելու համար։ Պարոն վարչապետ, ես և դուք ծնվել ենք նույն մարզում, նույն սահմանամերձ գոտում, տեսել ենք 90-ականների բոլոր թողոբուհը, բայց դուք այսօր միայն ձեր խոսքերը թողեցիք օդում։ Մեր խնդրանքն է, որ դուք այնինչ տեսել եք և խոսացել եք, կատարեք։ Խնդրում եմ ձեզնից ազատամարտիկներին աջակցել և կամ թույլ տալ ազատամարտիկներին, երբ որ մենք հավաքում ենք մեր դրամական միջոցները, իրենց սնունդով կամ հագուստով կարողանանք օգնել։ Դուք դա ներկա պահին սահմանափակումներ եք տալիս։ Ինչու՞, այդ հարցը միշտ մնում է անպատասխան։ Կան անապահով ընտանիքներ, երբ որ ժամանակին սահմանում մեր զինվորները պաշտպանել են մեզ և այսօր մոռացության են մատնվել, ինչու, այդ հարցը նույնպես մնում է օդում։ Ես ուզում եմ, որ բոլորը ներկա պահին և թեկուզ զոհված ազատամարտիկների թոռները, երբ որ այսօր իրենց դուրն են թակում տարբեր էլ ցանցերից, գազի մարդիկ, լույսի մարդիկ, և իրենց վրա անջատում են, մի մոռացեք, իրենց տատերը, պապերը, մայրերը զենք են բռնել, մեզ և ձեզ պաշտպանել են։ Խնդրում եմ, մի մոռացեք, դուք անցել եք այն ճանապարհը և մեծացել եք այն սահմանամերձ գոտում, որը որ դուք տեսել եք, նույն Ղարաբաղյան պատերազմական վիճակը, որը որ տիրում էր Տավուշի մարզում։ Խնդրանքս է, սա չքաղաքականացնել, սա ընդամենը ուզում են, որ բոլոր ազատամարտիկները չանտեսվեն, թեկուզ և այսօր նրանք մահացել են, բայց մեր համար չեն մահացել, քանի որ մենք դեռ իրենց հիշում ենք։ Բայազետ ազատամարտիկների միությունը մշտապես կանգնում է զինվորի կողքին, բայց դուք այսօր արգելում եք, ինչու՞, նորից մնում է անպատասխան հարցը։ Խնդրանքս է, պարոն վարչապետ, այս բոլոր հարցերին լուծում տալ, այստեղի բոլոր մարդիկ հավաքված են և հայրենասեր մարդիկ են, հավաքված են նույն մտքի շուրջ, և բոլորս մտածում ենք զինվորի մասին, բանակի մասին, Հայաստանի Հանրապետության մասին և ոչ մեր գրպանի մասին։ Այսօր կոպիտ ասած, ով կարողանում է զինվորին օգնել, դուք չգիտեմ ինչու լռեցնում եք։ Խնդրանքս է հարցը վերանայել և թույլ տալ ազատամարտիկներին մեր դրամական միջոցներով թեկուզ օգտակար լինենք։ Շնորհակալություն։